Հայաստանի զինված ուժերում տասնամյակներով առկա զինատեսակները որպես հենց նոր ձեռք բերված ներկայացնելը, հայկական շատ վաղուց արդեն արտադրվող ԱԹՍ-ները իբր հենց նոր Նիկոլի ձեռքով արտադրված ցուցադրելը, պաշտպանության համար անպիտան ինքնաթիռները իբր խիստ անհրաժեշտություն ցուցադրելը, և այս ամենը Նիկոլի սելֆիի ու իշխանազավթման երկարաձգումն ապահովելու համար։ Բայց այս ամենն էլ մի կողմ։ Հայ զինվորին չկրակելու հրաման տվածը, հետ քաշվելու հրաման տվածը, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը թշնամուց չազատողը, բանավոր պայմանավորվածություններով Ադրբեջանին հայկական տարածք հանձնողը, հայտարարողը, թե հայկական Սև լճի 30%-ի համար պատերազմ չի անելու, հայտարարողը, թե այն սարերը, որոնց վրա ձյուն է, մեզ ինչին են պետք, Ադրբեջանին 5-ից 6 միլիարդ դոլարի զենք հանձնածը, Արցախում հայերի ցեղասպանության ժամանակ հայտարարողը, թե իբր խաղաղ բնակչությանը ոչինչ չի սպառնում, սրա՞ն ենք զենք վստահել։ Էլ ի՞նչ զորահանդեսի մասին է խոսքը։ Դավաճանի ձեռքում զենքը օգտագործվելու է հայի դեմ, այլ ոչ թե հայի թշնամիների։